Բաբաջանյան, արդեն անդրադարձել եք պատժամիջոցի փոփոխությանը, նշել եք, որ սա քաղաքական հետապնդման այսպես հետևանք է եւ ուղիղ առնչվում է իմփիչմենտի գործընթացին։ Ի վերջո, այս գործընթացի հանգուցալուծումը ինչպես եք պատկերացնում, եթե ձեր առաջարկած վարչապետի թեկնածուն կանոնավորվի։ Եկեք ես մի փոքր ավելի բացվածքով պատասխանեմ։ Դավիթ Համբարձումյանը մի քանի անգամ ՔՊ-ին հաղթած, երբևէ կռվից, ՔՊ-ի տարբեր շինծու գործերից իր եւ իր բարեկամների նկատմամբ կարված, չվախեցած մարդ է։ Վստահ եմ, որ սա նույնպես թե իր, թե իր թիմի, թե բոլորիս համար որևէ խոչընդոտ չի հանդիսանա, սա մեկ։ Երկրորդ, գործի մասով այլ գործող անձինք չկան, բայց կա կազմակերպիչ, այդ ոնց է ստացվում, ոչ մեկ չգիտի։ Երբեք նման դեպքում խափանման միջոց չի փոխվում։ Այսինքն մարդը բողոքարկում է եւ այլն, սպասում է ազատության մեջ։ Այս պարագայում դա էլ խախտվեց։ Էլ չեմ ասում, որ եթե 3 ամիս պակաս լիներ վճիռը, ապա ինքը ընկնում էր համաներման տակ, ուշադրություն, համաներումը չի նշանակում մեղքը ընդունել։ Հիմա այստեղ արդեն կասկած չի կարող լինել, որ սա քաղաքական հետապնդում է։ Ես վայրկյան անգամ կասկած չունեմ Դավիթի տոկունության վրա, դա ապացուցվում է այն փաստով, որ ինքը աշխատանքային հայցից վերադառնում է Հայաստան, դա ցույց է տալիս իր կերպարը, իր տեսակը։ Ինչ վերաբերվում է գործընթացին, նախ իրավական տեսանկյունից որևէ արգելք չկա, որ մինչև վճիռի օրինական ուժի մեջ մտնելը, իսկ դա Աստված առաջ ամիսներ անց է բողոքարկումները հաշվի առնելով, Դավիթ Համբարձումյանը շարունակի մնալ իմպիչմենտի թեկնածու, իմպիչմենտի գործընթացը շարունակվելու է, իսկ ինչի են Դավիթ Համբարձումյանից վախենում, ոչ միայն նրա պատճառով, որ ինչպես տեսնում եք, ունի բազմաթիվ աջակիցներ եւ իրեն առաջադրել է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը որպես վարչապետի թեկնածու, այլ նաեւ այն պարզ պատճառով, որ այս պահին առկա է ընդդիմության ամբողջական, գրեթե ամբողջական կոնսոլիդացիա իր թեկնածությամբ իմպիչմենտի գործընթացի շուրջ, թե խորհրդարանական ընդդիմադիր խմբակցությունների տեսանկյունից եւ թե արտախորհրդարանական ազդեցիկ քաղաքական ուժերի տեսանկյունից։ Ուստի իշխանությունը վախենալու առիթ ունի, թող սրանի պատասխան ինչքան ուզում են հրաշքները պատասխան գործեն, որ ոչինչ բանից չեն վախենում։ 7 թե 10 ավտոբուսները ոստիկանական լավ ցույց են տալիս, թե իրենք ինչքանով չեն վախենում։ Փողոցի գեներացիայի մասին էին խոսում ընդդիմադիր շրջանակները, նաև ձեր ուժը, երբ սպասել։ Իսկ հիմա մենք որտեղ ենք։ Նկատի ունեմ Ես հասկանում եմ ձեր հարցը։ Ես ձեր հարցը հասկանում եմ, բայց ամեն դեպքում շուրջներս նայենք եւ հասկանանք, որ իշխանությունները լավ կանեն, ճիշտ կանեն, որ վախենան փողոցային պայքարից։ Այստեղ հավաքված մարդկանց քանակը, ովքեր պարոն Համբարձումյանի եւ ընդդիմադիր հայացքներ ունեցող մեր քաղաքացիների փոքր հատվածն են կազմում, դրա լավագույն ապացույցը։